Պարոն նախարար, հիմարի 22-ից ուժի մեջ ընդունվում առողջապահության նախարարության սահմանափակումները COVID-ի հետ կապված, հանրային տարածքներ PCR թեստով և կամ պատվաստումը հաստատող ապացույցներ կան, բայց ցանկի մեջ հետաքրքիր է, որ չկան ուսումնական կենտրոնները, դպրոցները, համալսարանները, որտեղ մարդկանց թիվը ավելի հոսք ավելի շատ է, քան օրինակ ասենք ռեստորան սրճարաններում, սա ինչով է պարունակված, ինտեղ COVID-ը ասում է, սա համալսարան է, չեն դարակում է։ Չէ, դե բուհական կրթական ավելի ճիշտ հաստատություններում արդեն կար սահմանված կարգ եւ այնտեղ գործի այն կարգը, որը որ եղել է, այսինքն գիտեք, որն էր այդ կարգը, կամ պատվաստում, կամ թեստի արկայություն։ Կրթական հիմնարկները ինչ-որ իմաստով հաստատուն անձնակազմ ունեն, այդ պատճառով այնտեղ կմնա այնպես, ինչպես եղել է, ու այսքան է։ Որիշ։ Հնարավոր է, որ քան որ այսօր տարածվեց տեղեկությունը, որ վերելի բարձրանում ինչ-որ սահմանափակումներ մտցվել։ Չէ, այս պահին որևէ միտում չկա, մենք հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի, ըստ իրավիճակի համապատասխան որոշում կտայացնի, բայց եկեք տրամադրենք մեզ, որ չենք սահմանափակի, որովհետև ցանկացած սահմանափակում, կրթական համակարգում դա մեծ ստրեսներ է, դա ուսումնական գործընթացի տեմպից ընկնելը, թե դպրոցում, թե բուհերում, եւ մեր երեխաները, մեր կյանքը դրանից բավականին բարդանում է, կրթության որակը դժում է եւ այլն, այնպես որ եկեք օպտիմիստորեն նայենք եւ ուսումնենանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Այս պահին գուշակություններ անեն։ Հնարավոր չէ։ Կներկայանաք։ 24-ից, դա բավարար է։ Շնորհակալություն հայրենի լրագրող, ինչու ես ասի ներկայացեք, որպեսզի ես ձեզ խնդրեմ, որ այդ հարցին ես հիմա կպատասխանեմ անկասկած, բայց հարցի առաջին բառը կարծում եմ նախարարությունը ճիշտ չի կարծում, երբևէ հետաքրքրվում եք նման ձևակերպումը մեր հայերեն լեզվով, իր մեջ որոշակի իմաստ է պարունակում և կասկածում եք դուք, այսինքն դուք կասկածում եք, որ մենք ընդհանրապես, դե ուրեմն հարցը երկու մասից է բաղկացած, ես առաջին եմ դիպարատեմ ձեր կասկածները ավելին, ոչ պակաս քան դուք և ոչ պակաս քան որևիցե մեկը, և դա պետք չի կապել պաշտոնի հետ։ Երկրորդ մասը հարցի արդեն կապված պաշտոնի հետ։ Իհարկե ոչ միայն հետաքրքրվում ենք, մենք տեղեկացված ենք, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ, այս հարցը բազմաթիվ անգամ քննարկվել է և կառավարության նիստերում, և տարբեր ասուլիսներում, որ անկախ կրակոցներից, անկախ լարվածությունից, սահմանամերձ, մարզերում և ոչ միայն սահմանամերձ, ընդհանրապես կրթական համակարգում, հանրակրթությունում, մենք որոշ տեղերում ունենք վերջագույն խնդիրներ, այդ ունեցել ենք, հիմա էլ ունենք, բայց բնույթը փոխվել է, այսօր ստեղծված համակարգը լիովին թույլ է տալիս, որպեսզի այն դպրոցներում, որտեղ ուսուցիչներ չկան, որտեղ տարբեր պատճառներով կոմպլեկտավորված դասարաններ, այսպես չկա, փոքրաքանակ աշակերտական կազմի հետ կապված խնդիրներ, ուսուցչական կազմի
Այսօր մենք ունենք հեռավար կրթության համակարգ, լավագույն ուսուցիչներ են մեր, որոնք հաշվառված են։ Ըստ անհրաժեշտության մենք կազմակերպում ենք այդ հեռավար դասընթացները եւ արվում է ամեն ինչ, վստահեցնեմ ձեզ, որպեսզի կրթական գործընթացը այդ մեր բարդ կետերում չտուժի եւ ծրագիրը ամբողջությամբ կատարվի։ Իհարկե, լավագույն լուծումը այն է, երբ որ լինեն լիարժեք դասարաններ, երբ որ լինեն ուսուցչական լիարժեք կազմ, որակյալ ուսուցիչներով, բայց գաղտնիք չէ, որ իհարկե որոշ տեղերում, մարզերում, սահմանամերձ մարզերում այդ նման խնդիրները կան, բայց մենք գտել ենք այդ լուծումը ժամանակակից ուրեմն մեթոդներով եւ գնում ենք, բայց դա չի նշանակում, որ մենք չենք զբաղվում նաեւ մյուս հիմնական խնդիրների լուծմամբ, այն ինչի ես թվարկեցի քիչ առաջ, հա, այսինքն դպրոցների այնպիսի այս խոշորացված համայնքների հետ տապանի ծրագիրը դուք գիտեք, այսինքն որպեսզի մի քանի դպրոց այսպես աշակերտական կազմը համախմբվի եւ մեկ դպրոցում անցնեն լիարժեք դասընթացներ եւ այլն եւ այլն։ Այդ մանրամասը կարող եք ծանոթանալ մեր ծրագրերում։